Նորություն կա Նիկոլի մոտ կանգնած աղբյուրներից։ Գաղտնիք չի, չէ, որ դրանց կնանիք ոչ բոլորն են իրանց մարդկանց սիրում, կամ ավելի ճիշտ կլինի ասել, մենակ իրանց մարդկանց չի, որ սիրում են։ Հիմի նույն ձևի են, հիշում եք, որ ասում էի, Նիկոլի սպանության փորձ են կազմակերպելու, բեմադրելու, մի 20 օր հետո մի հատ հիմար շոու արեցին, որ դաժե իրանք կամ մանկապարտեզ երեխեքը չհավատացին, մի ձենձու չկա, ոչ մեկը դրա մասին ոչ խոսում է, անցավ գնաց, հիմար բաներ։ Հիմի նույն ձևի պիտի ինչ-որ մի հատ բան անեն, որ պարզվում է այդ ընտրակաշառքի այդ սաղ դեպքերը սուտ էին։ Ինձ որ ասեցին, ես ընդամենը երկու բան եմ տեսել, լսել, մեկը մի հատ ինչ որ անլվա ասում էր, այդ համ Սամոն մեշոկով փող ա բաժնում, այդ համ վեկալ եմ, ինչ անեմ, ես իմ Սամոյով էր քյասար դիմում, ասում է, եթե իրա համար Սամոյ ա Սամվել Կարապետյանը, ուրեմն ինքը կայացած մարդ ա, կամ այնքան մոտիկ ա, ու իր համար այնքան լավություն արած կլինի, որ ինքը չի էթա այդ նեղմաջալին իրան вообще թույլ չի տա, եթե իրան փող ուզի, մի հատ էլ խոսքի այդ նեղմաջալին էթա բան անի, որ իսկ այն մյուս երեք հոգի էին նստած խոսում էին, թե հեռախոսով են խոսում, լավ չեմ հիշում, ու նախադասության մեջ հինգը բառից երեքը փող են ասում։ Փող, փող վեկալ են, փողը շատ են փող ասում, որ բան էլի, որովհետեւ լսողի մոտ համոզիչ լինի այդ ապուշ տուպոյ բոզի տրեքը։ Պարզվում է այդ ՀՔԾ ոնց է կոչվում այդ քնչական են։ В общем, այդ քնչական այդ բաներն են հորինե, գործ են ցույց տալի Յանը, որ Նիկոլը SMS չգրի, ասի սիկտիր դե գործ էլի։ Մարդկանց ստոր բոզի տղեկը մարդկանց գլխին սարքում են, բռնել են տալի, որ իրանք SMS չստանան WhatsApp-ով։ Ջոկ մի քիչ կարգի բոզի տղա են։ Հիմա այդ սաղ այդ սարքած բաները, որ մտավ դատարան, Բաբայան Արսենը ոնց էր, ուղարկեց Եվրոպա բանի, այնտեղից պատասխանն եկա, որ էդի սարքած ա, կլորցրեք կամ մեջը քար դրեք, նոր կլորցրեք ու կողքը քննչականի պետի որ էդի։ Հիմի տենց բան ալնելու ու Նիկոլը ցպնելու ա սրանց դեմքին, դրա համար սրանք ուզում են մի հատ տենց բեսամ տաղմուկոտ բան անեն, ֆանտազիաները չերիկում, երևի նորից սպանության փորձ անեն, չգիտեմ, հլտնանք ինչ կանեն, բայց համենայն դեպս պիտի գիտենք, որ մի բան անելու են, որ շեղեն այն ամեն ինչից, էլի տենց ոնց որ այն մահափորձները տենց սղալով անցնի գնա։ Բայց դու, Նիկոլ, չհավատաս, սուտ ա, քեզ